Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր իրավունք TV-ի տաղավարում հյուրը կարել ենք Տեր Շահե Քահանա Հայրապետյանին։ Բարև ձեզ, Տեր Շահե, շնորհակալ ենք այս արտակարգ իրավիճակում մեր հրավերը չմերժելու և մեր տաղավարում հյուրը կալվելու համար։ Տեր Շահե, սկսենք մեր հաղորդումը փոքրիկ աղոթքով, այդ կերպ հարգելով մեր նահատակված հերոսների հիշատակը։ Հոգվոց հնանգոցելոց Քրիստոս Աստված, արահանգիստ և օրհնություն և մեզ մեղավորածս շնորհիած թողություն անցանած, հիշատակն արդարոց օրհնությամբ եղիցի, ամեն։ Ամեն։ Տեր Շահե, խոսելու ենք այսօր արցախ-ադրբեջանական սահմանին տիրող ռազմական գործողությունների մասին։ Շուրջ երկու շաբաթվա ընթացքում պատերազմը խլեց հարյուրավոր կյանքեր։ Նախ ձեր խոսքը որպես հոգևորական, այս այն ինչ կատարվում է հա սահմանում, այս անգամ թշնամին շատ ավելի նենգաբար է վարվում, թե միշտ էլ նենգաբար է եղել, բայց այս անգամ թշնամին, եթե 2016 թվականի ապրիլյան պատերազմի ժամանակ թիրախավորվել էին միայն դիրքերը, հա սահմանները, այս անգամ թշնամին նաև թիրախավորել է խաղաղ բնակչությանը։ Չնայած 16 թվականին նաև Թալիշ քաղաքը, գիտենք ինչ վիճակի մեջ էր, էլի խաղաղ բնակչության վերաբերյալ էր խոսքը, բայց պիտի ասեմ, որ մենք այնքան իմաստուն պիտի լինենք, որ հասկանանք, թե դիմացինը ով է, նա գալիս է այն մտածումով, ինչ որ նա ունեցել է 1915 թվականին, այն ինչ որ նա ունեցել է 1828 թվականին, որովհետև ռուս-թուրքական պայմանագրով օրինակ իմ պապերը Մուշից եկել են Արևելյան Հայաստան։ Այսինքն դա էլ մի ծրագիր, ամեն 100 տարին մեկ իրենք մշակում են մի ծրագիր։ Եվ մենք հիմա պետք է իմաստանանք, որ հասկանանք, եւ բայց մենք չենք ուզում այդ ծրագրի մաս կազմել։ Մենք ուզում ենք ապրել անկախ, ազատ եւ ինչպես աղոթքով սկսեցինք, այո, արյան գնով է շահում այս ամենը։ Տեր Շահե, այսինքն պատահական չեք համարում, որ հայ-թուրքական պատերազմի 100-ամյակն էր այս տարի և Թուրքիան կրկին ակտիվացավ այդ 100-ամյակին ընդառաջ։ Գիտեք, իմ համար որպես հոգևորական ամենացավոտ կետն է, որ մենք ընդամենը 100 տարի առաջ, 105 տարի առաջ թողեցինք մոտ 3000 վանք, մատոր, միլիոնավոր խաչքարեր և եկանք այստեղ, այսինքն մենք մեր հոգևոր ծնունդը դա Մուշի Տուրբերյանի Հացեկազգյուղն է, որտեղ Մաշտոցն է ծնվել, դա Նարեկն է, որտեղ Նարեկացին է գործել, դա Վանն է, որը մեր քաղաքացիական հիմքն է, դա Հայոց մեծ աշխարհը, չեմ խոսում Կիլիկյան Հայաստանի մասին, չեմ խոսում Տարսոնի Իսթեսի մասին, և այս ամենը թողելով եկել ենք, ծվարել ենք այս լեռնաշխարում, բայց որի կենտրոնը Էջմիածինն է։ Մենք գիտենք, թե Սարդարապատիի ժամանակ, երբ Սիլիկյանը առաջարկում էր մեր կաթողիկոսին, Գևորգին Գևորգ կաթողիկոսին լքել Էջմիածինը և գնալ Սևան, նա պարզ մի արտահայտություն արեց, եթե ասեց, իմ հայ ժողովուրդը չի կարող իր հոգևոր արժեքները պահել, ես ինքս սուր կվերցնեմ, կընկնեմ Էջմիածնի գավիթում, բայց չեմ հեռանա։ Հիմա ամեն մի հայ կարծես մի կաթողիկոս է, որը պահում է իր հայրենին մեկ քայլ չանելու հետ։ Այսպիսին է իրավիճակը։ Պատմությունը ցավոք այո կրկնվում է և այնտեղ, որտեղ որ մենք չենք կարողացել հաղթել սրով, հաղթել ենք հավատքով, այսօր նույնը կրկնվում է։ Եվ ես գիտեմ, որ այսօր էլ մեր ռազմաճակատում մեր զինվորների կողքին խաչով և զենքով կռվում են նաև հոգևորականներ, սպաներ։ Գիտեմ նաև, որ այսօր տեղեկացա, որ նաև ձեր որդին է պատրաստվում մեկնել ռազմաճակատ և պահպանել մեր հայրենի հողը։ Մի աղոտ կարդանք, որ Աստված պահպան լինի մեր զավակներին, պահպան, ինչ եվ իս հավատացելոց Քրիստոս Աստված մեր պայա պահպանյա, համայն հավատացյալ հայ ժողովրդսկո եկեղեցիս Հայոց և Հայոց բանակն և զորավարքն և զինվորքն ու ծնողքն զինվորած և հարազատքն
ընդհանյալ Սուրբ և Պատվական Խաչիլդ քո Եղավության Փրկիա Հերևելի և Անրվութ Թշնամվույն Արժանավորյա Գողության Փառավորելս քեզ ընդորին դուք Սրբո Հայրիշն Պիտ Միշտ Եւ Հավիտյանս Հավիտենից Ամեն Անկեղծ ասած ես կուզեի մի փոքրիկ այլ անդրադարձ անել ուղղակի քանի որ պատեհ է պահը խոսել նաև մի երևույթի մասին թե ինչպես երբ մենք հանդիսատես ենք խաղաղ ժամանակ մեր եկեղեցին եւ հիմա պատերազմական շրջանում մեր եկեղեցին ընտրեմ այցելեք Սուրբ Սարգիս եկեղեցի եւ տեսեք որ նույնիսկ ոչ ժամերգությունների ոչ պատարագի ժամանակ շատ-շատ այցելուներ կան այսինքն հարցը գալիս է ինչ է դարձյալ որ մենք նեղն ենք ընկնում նոր ենք հիշում Աստծուն ես չէի ուզի նման անդրադարձ անել բայց գուցեի այն հոգին ու սիրտը որ ունի ամեն մի հայ եւ դա աստվածային հոգի է որովհետեւ իրենց պապերը կերտել են Հայաստանը ամեն մի քար շրջումից խաչքար է լեռան կատարին եւ այլն այսինքն ինքը գենետիկ հիշողություն ունի ես գուցեի որ այդ ստապությունը այդ զգաստությունը միշտ ուղեկցի որ մենք նման փորձությունների չի ընդարձենք կարծում եք այդ զգաստությունը չի ուղեկցել մինչ օրս ես կամ թե ի ուղեկցի ես քեզ ասեմ բանը ցավոք սրտի մենք հանդիսատես եղանք երևույթների երբ կարող է նույն ժողովրդի որոշակի հատվածը ասենք մտնի վեհարան շապատներով բացի այն վայրը որտեղ պահվում է Սուրբ Գրիգոր Լուսավորչի աճը մեռոնը պահվում է Գրիգոր Տաթևացու ավետարանը սրբություններ եւ այդ ժողովուրդը հիմա ուր է գնում ուր են այս պահին աղանդավորները նրանք որտեղ են ռազմիդաշտում երբ եք ուրեմն մենք պետք է հասկանանք թե որն է հավիտենական արժեքը եւ որն է անցողիկը եւ ընտրենք հավիտենական արժեքը այն արժեքը որ Քրիստոս տվեց մեզ եւ պատահական չէ որ Քրիստոսի համբարձումից հետո չանցավ մի տարի հայոցում առաջի եկեղեցին կառուցվեց աշխարհում մեզ ասում են որ 301 թվականին ընդունվեց քրիստոնեություն բայց մենք մոռանում ենք մեր աբգար թագավորի մասին որը որպես թագավոր պետականորեն արդեն ընդունեց 34 թվականին Թադեոս Առաքյանին պատվիրեց, որպեսզի Երուսաղեմից բերի Աստվածաշունչը եւ թարգմանի եւ պատվիրեց, որ նա այդ եկեղեցի կառուցվի։ Ահա այս ժողովուրդն ենք մենք եւ այս ժողովուրդը իրավունք չունի շատ տարուբերվելու հոսանքների մեջ։ Իրավունք չունի։ Եթե մենք ծեղվեցինք տեսահետ ճիշտ ուղից Գիտեք ինչ։ Ինչ է նպաստել։ Ես ասեմ քեզ, ամեն մեկս անհատ ենք, ունենք մեր զգացողությունները, մեր ցասումը, ցանկությունը, եւ այդ ամենը կարողա մեջ տեղի, որտեղ մենք աշխարհի մեջ ենք։ Բայց այն հզոր թարգմանությունը, որ եղավ նաեւ 5-րդ դարում, Թագուհի թարգմանությանս Աստվածաշնչի մասին է խոսքը, որ աշխարհը գնահատեց այն, այս ամենը մեզ պետք է զգացածնի, որ մենք կարողանանք հասկանալ ոչ մի ազգ այդքան ձեռագիր Աստվածաշունչ ավետարան չի արտաշնչել ինչքան հայ ժողովուրդը մեր մատենադարանները վկա դա Երևանի Սուրբ Մարտիրոսյան մատենադարանն է դա Երուսաղեմի մատենադարանն է Վենետիկի Վիեննայի եւ աշխարհի մատենադարանները որը հուշում են այն մասին որ կա մի ժողովուրդ որը միայն հոգևոր մշակութային ժողովուրդ է Եվ այս ամենը պետք է անհանգստացնի անգամ մի անգամային հակառակորդին սատանային եւ մենք պետք է իմանանք թե ինչ զենքերով պիտի պայքարենք այսօր միթե միայն թուրու թվանքներ չգիտեմ հերակապան թե ամենուր մենք պետք է պայքարենք սատանայի դեմ աղոթքն է դա մեր սրբակեցությունն է մեր հարաբերությունները մեր ծնողի դիկնոջ երեխաների հետ այսինքն ամեն մի անկյունը պատերազմ է եւ այդ պատերազմում դաստված որ բոլորս էլ բաց ճակատ դուրս գանք հաղթանակով որ արժանանանք տիրոջ այն խոսքին թե եկեք ինձ մոտ հոգնածներն ու բեռնավորվածներ եւ ես պիտի հանգիստ տամ ձեզ ահա այս կանչին ենք մենք սպասում
Դե շահը առհասարակ վերջին շրջանում նկատվում է տենդենց, որ քրիստոնեությունը դուրս մղելուն ակտիվ քայլեր են իրականացվում գերտերությունների կողմից, մասնավորապես Թուրքիայի կողմից։ Մենք տեսանք, որ Միջին Արևելքում պայթեցվեց Ձեռզորի Սուրբ Նատակած եկեղեցին, Սուրբ Սոֆիայի տաճարը վերածվեց մզկիթի, և օրեր առաջ էլ տեսանք, թե ինչպես ռմբակոծվեց Շուշիի Սուրբ Ղազանչեցոց եկեղեցին։ Արդյոք այս ամենը նպատակ ունի քրիստոնեությունը ոչնչացնելու։ Գիտեք ինչ, բանը շատ հետաքրքիր մի տեսաբան, որը միջազգային, ուրեմն, քաղաքագետ էր, հետաքրքիր մի բան ասեց, թե քանի ճյուղով է սկսվել պատերազմը մարդկության դեմ։ Դա կենսաբանական պատերազմի մասին խոսեց, որը վիրուսն է, որ անպայման տարածելու են, խոսվեց ուրեմն տնտեսական, սոցիալական, և անպայման խոսեց նաև կրոնական պատերազմի մասին, որը ուղղված է հենց քրիստոնության դեմ։ Քրիստոնություն ասածը այն եկեղեցիները, որոնք ունեն առաքելական հիմք, նաև ասենք հայոց աշխարհ եկել են Թադեոսի Բարթեմեոս առաքյալներ, չնայած Օրմանյան պատրիարքը հուշում է, որ 8 առաքյալ եկել է հայոց աշխարհով անցել է, և մենք գիտենք, ասենք նաև Վատիկանը, որն այնպես առաքելական հիմքեր ունի, գիտենք հույն ուղղափառ եկեղեցին, որը առաքելական հիմքեր ունի, գիտենք Ղպտի եկեղեցին, գիտենք Եթովպիայի եկեղեցին, գիտենք Հնդիկ Մալաբար եկեղեցին, այսինքն այն եկեղեցիները, որտեղ առաքյալներ գնացին ու քարոզեցին, հիմա մենք տեսնում ենք, որ մենք ինչու ձայն չհանեցինք այն ժամանակ, երբ մեր Ղարսի առաքելոց վանքը դարձավ մզկիթ։ Հիմա Այա Սոֆիան դարձել է մզկիթ, և ամբողջ աշխարհը անհանգստացած է, ձայնը բարձրացում։ Այսինքն մենք արդյոք ժամանակավրեպ չենք մեր ազգի սրբությունների պահպանության առումով, և նույն, ասենք, այդ թշնամին, այդ նենք թշնամին համար արժեք չունի, որ կգնդակոծի ամենափրկիչ եկեցին Շուշիում, թե որևէ բան, չունի սրբություն։ Գիտեք ինչ, աշխարհում կա մի կատեգորիա, որը չունի ոչ հայրենիք, ոչ ասենք սրբություն, ոչ ծնող, ոչ երեխայի գաղափար, դա ցինիզմն է։ Մենք գործ ունենք ցինիկ թշնամու հետ։ Նա կներեք արտահայտությանս, ուղղակի թքած ունի բոլորի վրա, ամբողջ աշխարհում, ինչ կխորհեն, ինչ կասեն, նա իր ցանկությունների գերին է, և նա տանում է առաջ իր պանթուրքիստական ծրագրերը։ Դե շահե, կուզենամ նաև ձեր խոսքը հղեք որպես հոգևորական մեր վիրավոր զինծառայողներին, որդեգորուս մայրերին, ինչպես սփոփվեն, ինչպես ամոքվեն։ Ես նախ խոնարհվում եմ բոլորի առաջ, ավարտում եմ իրենց համար, ես պիտի խնդրեմ Աստծուց այնքան զորություն տա մեր այդ որդեգորուս մայրերին, որոնք հիմարան ամրագրեն իրենց մեջ, որ իրենց արգանդը ծնել է հերոսներ, և ոչ թե ողբը, ոչ թե սուքը պիտի ուղեկցի մեզ, այլ նոր հայրենիքի կերտման, անուշ հայրենիքի կերտման գաղափարը, և իրենք չընդհատեն, այլ հելից ընդաբերեն, որտեղ դեմոգրաֆիական հանգամանքը շատ կարևոր է մեզ համար, չէ որ մենք մասից այն կողմ այդքան սրբություններ ունենք, Աստված, որ մենք կարողանանք իրագործենք, հիմա կլինի 10 տարի հետո, կլինի 100 տարի հետո, կլինի, բայց դա կլինի, որտեղ այն անթեղված է մեր հոգում, մեր սրտում, իսկ վիրավոր մեր զինվորներին Փարատյաս, ցավս և բժշկյաս հիվանդությունների ժողովրդներին կամ Տեր Աստված մեր և շնորհի ամենություն կատարյալ առողջություն ամենահաղթ խաչիվքով, թող խաչի պահպանությունը լինի ձեզ հետ, իմ եղբայրներ ջան, մենք աղոթում ենք ձեզ համար։ Դե շահ, այսօր արդեն իսկ մտահոգիչ կարծիքներ են հնչում, որ հայ ժողովուրդը կանգնած է ցեղասպանության վտանգի առաջ։ Դուք այդ մտահոգությունը կիսում եք։
Գիտեք ինչ, այդ մտահոգությունը դեռնից տանջում էր, երբ խորհրդային միությունը ընկավ և 50-ից ավել աղանդներ եկան ու բուն դրեցին հայոց աշխարհում, դա արդեն առաջին ցեղասպանությունն էր։ Այսինքն, ինձ իմ հոգևոր կետից արդեն շեղեցին, սո խորհրդային շրջանում անհավատությունն էր, բայց մարդիկ երկյուղ ունեին Աստծուց, իրենց համար կար մի հրաշալի խորհրդանիշ Վազգեն առաջին, որը սրբությամբ մնաց, եկավ, հասցրեց, օրհնեց, և այդ օրհնությունը հանկարծ սկսում է խաթարվել օտար ուժերի միջոցով, որոնք գալիս են մի կիլո բրինձով կամ 10 դոլարով խլելու, տանելու մեր գառնուկներին, գայլերը։ Ահա այս սրա մասին պիտի մտածվի։ Այսինքն նախ հոգևոր ոչնչացման իրենք տրվեցին, հետո արդեն ֆիզիկական։ Սա տրամաբանական ընթացք է, և մենք այդ իմաստությունը պիտի իմանանք, որ տեսնենք, թե որտեղից պիտի սկսենք, որպեսզի պահանենք մեր գոյը, էությունը, ազգային նկարագիրը, վերջապես աստվածային նկարագիրը։ Տեշայ, և մեր հաղորդումը ավարտենք ձեր խոսքով ուղված, հայրական խոսքով ուղված մեր սահմանը պահող այսօր անառիկ պահող մեր զինվորներին, գեներալից մինչև շարքային զինծառայող, ինչպես կարողանան հաղթահարել այս ծանր իրավիճակը և այո հաղթանակով վերադառնալ հարազատների մոտ։ Ես շատ շնորհակալ եմ այն զինվորներին, որոնք մի արտահայտություն արեցին, ուղղակի մեզ պարտադրված է հաղթել, բայց ես կուզեի, որ այդ արտադրված լինելը նաև շրջապատված լիներ հույսով, հավատով և սիրով։ Ահա այն սյուները, որի վրա կանգնում է մեր հոգևոր շենքը, մեր եկեղեցին, մեր Հայաստանը, և այս հոգևոր հիմքի վրա թող առուծանան, թող հերոսանան, բայց երբեք չնահատակվեն, այլ հաղթանակով վերադառնան։ Աստծո զորությունն ու պահպանությունը թող լինի մեր, ինչպես նշեցիք, գեներալ գնդապետներից մինչև շարքային զինվորը և կամավորը։ Աստված ձեզ պահապան, սիրելիներս։ Աստված պահապան ամբողջ հայազգին դեր։ Շահե, իսկ մենք հիշեցնենք մեր տաղավարում էր, Տեր Շահե, քահանա Հայրապետյան։